Բարի երեկո Ֆրինյուս հեռուստաընկերության ավատարին հեռուստադիտողներ, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի մեր շատ սիրելի հայրենակիցներ։ Եթերում ազատ լուրերի տարեվերջյան ամփոփիչ թողարկումն է, իսկ այն անշուշտ տոնական է, քանի որ հաշված ժամերը ան սամանորյա զանգերի ողանջի ներքո մենք միասին դիմավորելու ենք նոր 2024 թվականը։ Մինչ ձեզանից շատերը դեռ տոնական թողուբոհի մեջ են, ազատ լուրերի ստեղծագործական թիմը այս ընթացքում վերհիշել է անցնող տարվա կարևոր իրադարձությունները, իսկ դրանք վստահաբար պակաս ուսագրավ չէին քան նախորդ տարիներին։ Ներքաղաքական ինտրիգներ, արտաքին մարտահրավերներ, քրեական նոր սկանդալներ, ողոքի բազմաթիվ ակցիաներ եւ ոչ միայն։ Այո, անցնող տարին հագեցած էր բոլոր առումներով։ 2023 թվականը նույնպես նշանավորվեց քաղաքական բուրըն իրողություններով։ 2023 թվականի ընթացքում Հայաստանը կանգնեց լուրջ մարտահրավերների առաջ, սեղանին դրվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լինել-չլինելու վերջնական հարցը։ Ամիսներ շարունակ շրջափակման պատճառով Արցախի 120,000 բնակչությունը կրեց բազմաթիվ զրկանքներ եւ կանգնեց ծովի ռիսկի առջեւ։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը լայնածավալ հարձակում սկսեց Արցախի դեմ, որը տևեց 1 օր եւ ավարտվեց սեպտեմբերի 20-ին հրադադարի մասին պայմանավորվածությամբ։ Հաջորդ օրը Ադրբեջանի Եվլախ քաղաքում կայացավ Բաքվի եւ Ստեփանակերտի ներկայացուցիչների հանդիպումը։ Վերաինտեգրման հարցերը քննարկելու համար սեպտեմբերի 28-ին Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հրամանագիր ստորագրեց 2024-ի հունվարի 1-ից Արցախի հանրապետության գոյությունը դադարեցնելու մասին։ Արցախի բնակչությունը ենթարկվեց բռնի տեղահանման, Արցախից Հայաստան տեղափոխվեց ավելի քան 100,000 անձ։ Այո, անի տարին բավականին ծանր էր եւ կորուստներով լի, սակայն կային նաեւ դրական փոփոխություններ, օրինակ Հայաստանը 2023 թվականի նախորդ տարվա նույն ժամանակակատվացի համեմատ տնտեսական ակտիվության էական աճը գրանցել։ Աճը գրանցվել տնտեսության բոլոր ոլորտներում, ինչը պայմանավորված էր ինչպես ներքին, այնպես էլ արտաքին պահանջարկի աճով։ Տարին նաեւ դրական էր մարզաշխարհի առումով, եւ որպեսզի հերթով չթվարկենք մեր կորուստներն ու ձեռքբերումները, ես առաջարկում եմ, որպեսզի այդ մասին խոսեն մեր գործընկերները, մարդիկ, որոնք ամբողջ տարվա ընթացքում աշխատել են, ականատես են եղել բազմաթիվ իրադարձությունների, անմիջական մասնակցություն են ունեցել մի շարք իրողությունների եւ ջանք ու եռանդ չեն տնայել, որ կարողանան ամբողջ տեղեկատվությունը անաչար եւ պատշաճ ներկայացնեն մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, չէ՞ որ մենք աշխատում ենք հենց ձեզ համար։ Պահպանելով մեր բարի ավանդույթները, այս տարի կրկին որոշել ենք ազատ լուրերի տաղավարում հյուրընկալել մեր գործընկերներին, որոնք կպատմեն մշակութային պատմություններ, որոնց ականատեսն են լինում հենց իրենք հաճախ լինելով իրադարձությունների էպիկենտրոնում։ Մարդ, որը բնակվելով Գեղարքունիքի մարզում առաջինն է գալիս աշխատանքի, որքան էլ զարմանալի թվա, այո, սիրելի հեռուստադիտողներ, հաճախ մարզերում բնակվող մեր քաղաքացիները ավելի պարտաճանաչ են։ Նա միշտ շատ զբաղված է տարբեր ռեպորտաժներ պատրաստելով, որվա ընթացքում 3 եւ նույնիսկ ավելի շատ տեսանյութեր կարող է պատրաստել։ Իհարկե, նա միշտ ջրաջան մեղվի պես աշխատում է ու շատ դժվար է բացի գործնական հարցերից այլ հարցերով ծանոթանալ նրան։ Նա նաև աչքի ընկնում ոչ միայն իր աշխատասիրությամբ, այլ նաև մեծ ծերունի երկար տեսանյութեր պատրաստելու մասով, որը հաճախ մեզ զայրացնում է իհարկե դրական առումով, բայց այդ ամենով հանդերձ մենք նրան շատ ենք սիրում եւ այժմ ձեզ ենք ներկայացնում մեր շատ սիրելի գործընկեր Լուսինե Գրիգորյանին։ Բարև ձեզ։ Ողջույն Լուսինե։ Լուսինե, ինչով է պայմանավորված այդքան երկար ռեպորտաժներ պատրաստելու քո կարողությունը։ Իրականում դա ոչ թե կարողություն է, այլ ինֆորմացիայի բավականին շատ առատություն։ Երբ ինֆորմացիան բավականին շատ է եւ ասելիքը շատ է, հետեւաբար նաեւ ռեպորտաժներ են փոքրինչ երկար ստացվում։ Այդ հանդերձ Լուսինե, իհարկե մենք այդ ամենը դրական, այդ ամենը լավ իմաստով ենք ասում, բայց այդ հանդերձ կցանկանայի, որպեսզի դու պատասխանեիր մեր հաջորդ հարցին, ինչպեսին էր 2023-ը քեզ համար, իր բաց թողումներով, իր լրացումներով, իր ձեռքբերումներով, ինչու՞ չէ ինչ-որտեղ նաև կորուստներով, ինչպես կամփոփես 2023-ը։ 2023 թվականը իրականում շատ բարդ տարի էր, թե փորձություններով եւ տարբեր իրադարձություններով լի տարի էր։ 2023 թվականին Արցախի հարցը բոլորիս ուզեց, բոլորիս ուշադրության կենտրոնում Արցախի հարցն էր, մեր արցախցի հայրենակիցների խնդիրներ բոլորիս ուշադրության կենտրոնում։ Ճիշտ է, բավականին շատ էին իրադարձությունները, ցավոտ էին իրադարձությունները, սակայն այդ իրադարձությունների կողքին նաև ձեռքբերումներ արձանագրեցինք տնտեսության տարբեր ոլորտներում, այդ թվում էկոնոմիկայի ոլորտում, առողջապահության ոլորտում։ Այնուամենայնիվ մեր պետությունը ջանք չի խնայում այդ փորձություններից դուրս գալու հետ մեկտեղ նաև իրականացնել նոր ծրագրեր եւ մեր երկիրը զարգացնել։ Մենք էլ փորձում ենք այդ ամեն ինչը էպիկենտրոնում գտնվել եւ հնարավորինս լուսաբանել եւ մեր հասարակությանը տեղյակ պահել այդ իրադարձությունների մասին։
Լուսնա, դու հաճախ ես օրենսդրում լինում, լուսաբանում ես օրենսդրում տեղի ունեցող գործողությունները եւ հաջատեղյակ ես, թե այնտեղ ինչ է կատարվում։ Այո, օրինակ կարևոր հարց քեզ, եթե դու լինեիր օրենսդրի ղեկավար, ի՞նչ փոփոխություն կունենա։ Պատասխանատու պաշտոն։ Բավականին պատասխանատու պաշտոն ես կասեի։ Ինչ կփոխեր, ինչ կավելացներ, ինչ կպակասացներ, ինչ կանեի։ Նախ կփորձեի աշխատանքը ավելի համատեղել եւ իրականում կփորձեի այնպիսի մի իրավիճակ ստեղծել, երբ ընդդիմությունը եւ իշխանությունը ոչ թե միմյանց անհատապես վիրավորանքներ միմյանց նկատմամբ հնչեցնեին, ոչ թե կողքից այլ հարցեր քննարկեին, այլ փոխարենը կենտրոնանային բուն բովանդակության վրա, փորձեին եզրեր գտնել գործակցության եւ միասին հայրենիքի մասին մտածելով նոր գաղափարներ առաջարկել եւ իրականացնել։ Բացի այդ, կան լիքը ծրագրեր, որոնք որ հանրության ուշադրության կենտրոնում են գտնվում, ինչու՞ չէ նաեւ նրանց համար երբեմն ցավոտ իրադարձություններով լի են լինում։ Հետևաբար այդպիսի հասարակության համար կարևորություն ներկայացնող ծրագրերը կփորձեի նրանց համար այնպիսի հանրային քննարկման դնել, որ այո, հանրային քննարկման դնելու միջոցով հասարակության կարծիքը իրականում լսել, հասկանալ, գուցե ինչ որտեղ հասարակությունը մի շատ կարևոր դիտարկում աներ, որը որ ծրագիրը մշակելիս ավելի կարևոր կլիներ եւ առանցքային նշանակություն կունենար։ Շատ լավ, Լուսինե, մի փոքր քաղաքական թեմաները շրջանցենք, քանի որ տոն է հաշված ժամեր եւ 2023-ի այլևս անցյալում են լինելու։ Մի փոքր հարցախույզ անենք Լուսինե Գրիգորյանից, ոչ միայն որպես լրագրող, ան ինչ ես կարծում, այլ նաեւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Լուսինե, դու գալիս ես առաջինը հերուստանգերություն, ապրելով բավականին հեռու, ինչպես է դա քեզ մոտ ստացում, որ կարողանում ես քո ժամանակը ճիշտ կոորդինացնել եւ ունես գաղտնիքներ, որոնց շուրջ կարող ես նաեւ ասել։ Չէ, իրականում ոչ մի գաղտնիք էլ չկա, ուղղակի զուտ օրը ճիշտ համակարգելն է։ Եթե դու գիտես, որ կոնկրետ որևէ ժամի դու աշխատանք ես, հետևաբար դու պետք է նախատեսվածից ավելի շուտ արթնանաս, ավելի շուտ պատրաստվես, ավելի շուտ դուրս գաս, հաշվի առնելով նաև երկար խցանումները, որոնք քեզանից մեծ ժամանակ են խլում։ Քեզ մոտ ստացում է, կարծես բոլորից լավ։ Այո։ Փորձում եմ հնարավորինս օգտագործել ժամանակը ճիշտ ձևով։ Լուսինե, ինչ կմաղթես մեր հեռուստադիտողներին եւ մաղթանքդ ասելուց հետո կարող ես ներկայացնել քո ռեպորտաժի բացումը, որը միշտ մենք ենք ներկայացնում, դուք տանջվում եք, պատրաստում եք եւ մենք սակայն մենք որդեգրել ենք մի քաղաքականություն, որ ամանորի ամփոփիչ թողարկմանը դուք այն մարդիկ, որոնք ամեն օր աշխատում եք մեր սիրելի հեռուստադիտողների համար, դուք ինքներդ տալվա ամփոփումը իրականացնեք, այնպես որ ինչպես իմ գործընկերուհին նշեց, կարող ես հղել քո մաղթանքը եւ արդեն անցնենք, թե ինչ ես պատրաստել մեր հեռուստադիտողի համար։ Նախ կփորձեի 2023 թվականի այդ բարդությունները, խնդիրները մի կողմ դնել եւ խորհուրդ կտայի մեր հայրենակիցներին, որպեսզի այս ծանր բարդ ժամանակաշրջանը հաշվի առնելով մի կողմ թողնենք, ի վերջո բաց թողնենք 2023 թվականի դժվարություններն ու խնդիրները, սակայն միաժամանակ այդ դժվարություններից եւ խնդիրներից նոր դասեր քաղած, նոր գաղափարներով առաջ շարժվենք դեպի 2024 թվական։ Սիրենք մեր հայրենիքը, փայփայենք, պաշտպանենք մեր հայրենիքը, մեր հայրենիքի հզորացման համար ներդնենք մեր ամբողջ ներուժն ու ջանքերը։ Մեր բոլորի ընտանիքներում թող թևածի սերը, խաղաղությունն ու երջանկությունը։ Շնորհակալություն Լուսինե, մենք նույնպես շնորհավորում ենք քեզ, քո ընտանիքին, գալիք 24 թվականի եւ լավագույն ենք մաղթում քեզ։ Ես նույնպես շնորհավորում եմ։ Բժշկական օգնության որակի բարելավման պիլոտային ծրագրերից մինչեւ անպատղության հաղթահարման ծրագրին լայնում 21-րդ դարի գլոբալ առողջապահական խնդիրներին դիմակայելու եւ դրանք հաղթահարելու համար առողջապահության նախարարությունը մշակել եւ իրականացնում է առանցքային բարեփոխումների ծրագրեր։ Դրանցից ամենակարևորը թերևս առողջապահության համապարփակ ապահովագրության համակարգի ներդրումն է։ Գերատեսչությունն այս տարի արձանագրել է մահացության դեպքերի տոկոսի նվազում։ Առողջապահության նախարարության գործունեության մասին ամփոփ տեսանյութում Հայաստանում պետ պատվերի համակարգում փոփոխություններ են կատարվել հերթագրման ցուցակների մոբիլությունն ապահովելու համար։ Եթե նախկինում շահառուն հերթագրվելով որևէ բժշկական կենտրոնում կարող էր սպասարկվել, օրինակ 15 օրվա ընթացքում այդ ժամանակահատվածում չկարողանալով օգտվել այլ կենտրոնից, հիմա արդեն այդ ընթացքում կարող է դիմել այլ բուժկենտրոն։ Համակարգը մեխանիկորեն նրան դուրս կհանի մյուս ցուցակից։ Այս փոփոխությունը միտված է բարելավելու ծառայությունների մատուցման որակը, որը լրացուցիչ խթան կդառնա առողջապահական կենտրոնում։
ծառայությունների համար։ Առողջապահության ոլորտի մարդկային ռեսուրսների զարգացման նպատակով Հայաստանում ներդրվել է նաև բժիշկների լիցենզավորման համակարգը։ Ընթացիկ տարում ոլորտում իրականացվել են վերարտադրողական, մայրական և երեխաների առողջության բարելավման միջոցառումներ։ Արդյունքում 2023 թվականին կրկնակի նվազել է մայրական մահացության ցուցանիշը։ Փոխարենը 336-ով ավելացել է ծնունդների թիվը, կազմելով 32926։ Ինչ վերաբերում է անպտղության հաղթահարմանը, ապա այն երկրի կարևորագույն թիրախներից է։ Այս ծրագիրը բնակչության շրջանում չափազանց մեծ պահանջարկ ունի։ Ծրագրի մեկնարկից մինչև նոյեմբերի 30-ը ծնվել է 368 երեխա, որից 54-ը զոհված ինծառայողների ընտանիքում։ Հայաստանի ժողովրդագրական խնդիրները մեզ հուշում են, որ մենք պիտի սպասենք, ակնկալենք և հնարավորինս աջակցենք, որ շատ բալիկներ ծնվեն։ Հիվանդությունների վաղ հայտնաբերմանն ու կանխարգելմանն ուղղված միջոցառումների շրջանակում հիմնական շեշտադրումը կատարվել է առավել հաճախ հանդիպող և բարձր մահացություն ունեցող հիվանդությունների վրա։ Առողջապահության նախարարության կողմից իրականացված ախտորոշիչ, բուժական և կանխարգելման միջոցառումների արդյունքում Հայաստանում մահացության նվազում է արձանագրվել գրեթե բոլոր հիվանդություններից։ Սիրտանոթային համակարգի հիվանդություններից 13.5%, չարորակ նորագոյացությունների հետևանքից 0.5%։ Շաքարային դիաբետով հաշվարկված 115,000 հիվանդների պարագայում մահացությունը բացարձակ թվերով կազմում է 371։ Քաղաքացիներին մատուցվող ծառայությունները բարելավելու համար ընթացիկ տարում բժշկական հաստատությունների արդիականացման շրջանակներում շինաշխատանքներ են իրականացվել 25 բժշկական կենտրոնում։ 2024 թվականին մեկնարկելու են 22 գյուղական ամբուլատորիայի, մարզային 3 բժշկական կենտրոնի, 10 պոլիկլինիկայի, հոգեկան առողջության 2 կենտրոնի շինաշխատանքները։ Մեր բժշկական կենտրոնների վերակառուցման ծրագիրը բավական լայն է և վերջին տարիներին միլիարդավոր դրամներ են ներդրվում, կառուցվում են բժշկական կենտրոններ, մենք արդեն շեշտադրումը որոշակի փոխել ենք նաև առաջնային օղակի վրա, այս տարի մեկնարկել են 20 ամբուլատորիաների նախագծման աշխատանքները, հաջորդ տարի արդեն կմեկնարկեն դրանց կառուցման աշխատանքները։ 21-րդ դարի գլոբալ առողջապահական խնդիրներին դիմակայելու և դրանք հաղթահարելու համար առողջապահության նախարարությունը մշակել և իրականացնում է առանցքային բարեփոխումներից մեկը՝ առողջության համապարփակ ապահովագրության համակարգի ներդնումը։ Մենք բոլորս ամսական փոքր վճարումների շնորհիվ այլևս ապահովագրված կլինենք մեր բժշկական ծախսերի մասով և նաև կփոխենք մեր վերաբերմունքը տարեկան անհրաժեշտ հետազոտություններին ուրեմն ներկայանալու։ Այնուամենայնիվ ապահովագրական այս համակարգը գործնականում կգիրառվի 2024 թվականից փուլ առ փուլ։ Նախ կներդրվի կամավոր ապահովագրության պիլոտային ծրագիրը, 2025 թվականին կշարունակվի քաղաքացիների ներգրավումը համակարգում։ Առողջապահության նախարարը նշել է, որ ապահովագրության համար լինելու է ֆիքսված ապահովագրավճար, որի մի մասը կսուբսիդավորի պետությունը։ Շարունակում ենք մեր տոնական թողարկումը և ժամանակն է ներկայացնել մեր հաջորդ գործընկերոջը, որը նույնպես Երևանում չի բնակվում, սակայն ինչպես Լուսինեն, նա նույնպես բավականին շուտ է հասնում հեռուստաընկերություն և ասենք ավելին, նա բազմաֆունկցիոնալ է իր աշխատանքի մեջ։ Այո, Աննի, նա լուսաբանում է գրեթե ամեն ինչ, մեծ սեր ունի սպորտի հանդեպ և շատ հաճախ նաև լուսաբանում է սպորտային կարևոր իրադարձություններ։ Ի դեպ, նա վերջերս է միացել Ազատ Լուրերի շատ ջերմ թիմին, որի համար մենք շատ ուրախ ենք։ Այո, առայժմ ներկայացնեմ մեր նորելուկ գործընկերոջը Արուշանյան Նարեկին, ողջույն Նարեկ։ Ողջույն, սիրելի գործընկերներ, ուրախ եմ ողջունել տաղավարից, իվերջո այն ժամանակը եկավ և մեր հեռուստադիտողները նաև լրագրողներին կտեսնեն տաղավարից։ Իհարկե, առաքելությունը դրանում է կանում նաև։ Այո, Նարեկ, առաջին բնութագրող բառակապակցությունը, որ քո մասին լսել եմ այսքան ժամանակ, լավ ձեռագիր ունի, սա է։ Տես, դու կարողանում ես օրվա ընթացքում հասցնել երկու և ավելի նյութ տրամադրել, ասեմ ավելին, նաև քեզ մոտ շատ լավ է ստացվում սպորտային լուրեր պատրաստել, որը շատ գովելի է, միևնույն ժամանակ այդքան տարաբնույթ նյութեր ես պատրաստում, ինչպես է ստացվում բոլոր այդքան պատասխանատու ձևով հանձնել։ Լինելով 17 տարեկանից լինելով մեդիա դաշտում, գրեթե այսպիսի երիտասարդ տարիքում արդեն մեծ փորձ ունենալով ու տեսնելով շատ
շատ բազմաբովանդակ աշխատանքային օրեր ունենալով եւ տեսնելով այն ամեն դժվարությունները, որոնք կարող ես տեսնել շատ երկար տարիներ աշխատելու ընթացքում, բայց ես հասցրել եմ դրանք արդեն իմ աչքով տեսնել եւ ամբողջովին լինել դրա մեջ, դա երևի թե օգնել է, որ արդեն ավելի արագ աշխատեմ, ավելի դրսևորվեմ։ Շատ լավ, Նարեկ, ես հասկանում եմ, դու առաջին անգամ ես մեր տաղավարում, մի փոքր հուզում ես, դա շատ բնական եւ նորմալ է։ Նարեկ ջան, ինչպես ստացվեց, որ որոշեցիր զբաղվել հենց լրագրությամբ, մեր հեռուստադիտողները սիրում են խոհանոցային մի փոքր փնտրտուկների մեջ հայտնվել եւ մենք փորձում ենք ես բացահայտել, ինչպես ստացվեց երիտասարդ տղա եւ որոշեց դառնալ լրագրող։ Ինչու՞, որտեղ հասարակության մեջ մի կարծիք կա, որ երիտասարդ տղան պետք է գնա բանկում աշխատի, IT ոլորտում աշխատի, բայց ոչ լրագրությամբ։ Ինչու՞ որոշեցիր լրագրությամբ զբաղվել։ Ես դեռ դպրոցական տարիքից մեդիադաշտը ինձ գրավում էր, ես շատ էի սիրում լուրերի հետևել, ընդհանուր հետաքրքրվել, թե քանի հեռուստաընկերություն կա այսպային Հայաստանում, ընդհանրապես մեդիադաշտը ինձ հետաքրքրել է դեռ շատ փոքրուց։ Ի սկզբանե ես սկսել եմ մարզական մեկնաբանի աշխատանքով, կրթությունը ստացել եմ եւ նաեւ աշխատանքային փորձ եմ ունեցել, որից հետո նաև ինձ գրավել է լրագրությունը եւ ցանկություն է եղել արդեն շարունակել լրագրության ուղղությամբ, բայց ընդհանուր մեդիադաշտը ինձ համար մի ուրիշ աշխարհ է, որտեղ ես ամենտեղ գտնում եմ իմ հետաքրքրությունները, բացի լրագրություն, մեկնաբանություն, նաև ինձ դուր է գալիս մոնտաժը եւ այլ Այն ամեն ինչ կապված է մեդիա ոլորտի հետ։ Եթե ժամանակի սլակը կարողանայիր ետպտտել եւ ընդված չլիներ լրագրողի մասնագիտությունը կամ հենց այս դաշտը, մոնտաժ եւ այլն, որը կլիներ այն երկրորդ մասնագիտությունը, որը հետաքրքիր է քեզ։ Ես ի սկզբանե միջև մեդիա դաշտի մեջ ընկղվել ամբողջությամբ հետաքրություն եմ ունեցել խոհարարության նկատմամբ։ Բավականաչի։ Եվ նաև բացահայտիչ էր մեզ համար։ Մենք գիտենք, որ դու սպորտային իրադարձություններ սիրում ես, բայց որ խոհանոցում ես բավականին ակտիվ, այ դա բացահայտում է։ Գիտի հեռուստադիտողն է։ Խոհանոցում ինչ ես անում այդ։ Օրինակ ինչ ես պատրաստում, եթե խոհանոցը քեզ այդքան հետաքրքրի։ Ասել է խոհանոցը հետաքրքրի, մենք արդեն հարցը ենք անում միանգամից։ Այ օրինակ ինչ ես պատրաստում խոհանոցում կամ օրինակ ինչ է քեզ մոտ լավ ստացվում։ Ի սկզբանե ժամանակի շատ քիչ լինելը, ազատ ժամանակի շատ քիչ լինելը թույլ չի տալիս ինձ շատ դրսևորել խոհանոցում, բայց եթե ժամանակ լինում է, ցանկացած բան, որը ինձ դուր է գալիս եւ ես հաստատ աշակեմ։ Ամանորյա սեղանի հարդարանքի մեջ դու ունես քո մասնաբաժինը, հա, տնեցիներին օգնում ես ինչ որ բաներ պատրաստելու, վստահ եմ։ Ու շատ համով երևի։ Այո, եթե իհարկե ժամանակը թույլ է տալիս, փորձում եմ օգտակար լինել, բայց այդ խոհարարությունը ինձ դուր է եկել դեռ պատանեկան տարիքից։ Ես արդեն լրագրության ոլորտում ինչ կփոխեի այս ոլորտում։ Կա ինչ-որ բան, որ անընդհատ անհանգստացնում է քեզ եւ դու ասում ես, այ ես սա կփոխեի եւ ավելի լավ կարող էր լինել։ Եվ որը կլիներ այդ փոփոխությունը։ Ես ավելի շատ կուզենայի տեսնել բազմաբովանդակ եթերներ Հայաստանում, մի տեսակ նամանավանդ Հայաստանում կարող եմ շեշտել, որ մեծամասնությամբ հեռուստաընկերությունները օրվա ամբողջ ընթացքը, երբ որ փոխում ես հեռուստաալիքները, գրեթե նույն բանն ես տեսնում։ Տարբեր դեպքերում բազմաբովանդակ ասելով ինչ ես հասկանում օրինակ այս պարագայում։ Օրինակ ծրագրեր լինեն շատ տարբեր հատվածների համար, մարդկանց սոցիալական խմբերի համար տարբեր։ Այո, մենք աուդիտորիա, այսպես լսարան ունենանք, որոնք ամեն մեկը կգտնի իրեն հետաքրքրողը, ոչ թե միայն սահմանափակվել լուրերով, առավել ևս միայն քաղաքական լուրերով, այլ լինեն ժամանցային ծրագրեր, սոցիալական ծրագրեր, մանկական ծրագրեր, տնտեսական, մշակութային, հիմնականում կան այդպիսի ծրագրեր, սակայն երևի թե Նարեկը ուզում է, որ դա ավելի մասնագիտացված եւ ավելի խորացված ձևով ներկայացվի։ Այո, ավելի խորացված։ Հայաստանում ընդունված է, այսպես լինելով տարբեր հեռուստաընկերություններում, տեսել եմ, որ բացի քաղաքականից, մյուսներին վերաբերվող թե հաղորդումներ, թե հենց լուրերում
շատ քիչ է անդրադարձ կատարում, եթե հաղորդումներ էլ կան, դրանք լինում են շաբաթական մեկ անգամյա ցուցադրվող, իսկ դրանով կոնկրետ այդ լսարանը, որին դուր է գալիս հենց կոնկրետ օրինակ այդ սոցիալականը, նա շաբաթը մեկ անգամ քիչ է, կարծում եք, որ դա քիչ է։ Այո։ Շատ լավ, Նարեկ ջան, եւ մոտենում ենք 2024 թվականին, հաշված ժամեր եւ 23-ը այլևս անցալում են։ Ինչպիսին էր 23-ը քեզ համար եւ ինչ ակնկալիքներ ունես 24-ից ու նաեւ քո մաղթանքը։ Հնչեցրու եւ ներկայացրու այսօրվա քո ամփոփիչ նյութը։ Սիրով, 2023 թվականը ինձ համար այսպես վայրի վերումներով տարի էր, ընդհանուր թե աշխատանքային փոփոխությունը, թե նաև որպես արցախցի լինելով Արցախի կորուստը, այսպես սև բից ներդարման ընթացքում, այո, բոլորիս համար մեծագույն կորուստը, այո, բոլորիս համար մեծ կորուստ, հատկապես 31 անգամ կրկնելով արցախցի լինելով, դա շատ ցավալի փաստերի դեպ այդ Արցախի կորուստի այդ օրերին հաջորդեց իմ աշխատանքի անցնելը Ֆրինյուս հեռուստաընկերությունում, իհարկե հոգեբանական շատ ծանր իրավիճակ, բայց դա ձեռբերում համարենք։ Այո, բայց օգնեց ինձ այս նոր ընտանիքը այսպես աշխատանքային ինչ ջերմ ընդունեց եւ դա օգնեց նաեւ դուրս գալ այդ հոգեբանական վիճակից, հասկանալով, որ ամեն ինչն էլ կյանքում պատահում է եւ ամեն ինչ հարաբերական է, ինչպես ես չես կարող ասել, իհարկե, դեռ ապագայում մեզ ինչ է սպասվում, պետք չի հուսահատվել եւ մտածել, պետք է հաղթանակը, այո, հույսով հավատով շարժվել առաջ, միայն եւ կմաղթանքը, ես կմաղթեմ, ինչպես յուրաքանչյուր հայ առաջինը մաղթում է, դա խաղաղությունն է, ի վերջո այդ խաղաղությունը Աստվածը մենք իրապես զգանք եւ տեսնենք, այլևս ոչ մի վատ լուր մենք չլսենք սահմանից, մեր սահմանապահ զինծառայողներին, ովքեր այս ժամերին հերթապահություն են իրականացնում, շատ կարևոր գործառույթ են իրականացնում, որպեսզի մենք կարողանանք մեր աշխատանքային օրը անցկացնել, մեր տոնական սեղանների մոտ մեր գենասները խմել, այդ ժամանակ նրանք պահում են մեր անվտանգությունը երկրի, բարի ծառայություն բոլորին, շատ ապրեսնար է, խաղաղ գիշերներ, իսկ ընդհանուր երկրորդ մաղթանքս կլինի լիքը սեր բոլորիս, լինենք սիրված, հանդուրժող միմյանց ու մի ժպտանք, ամենահարևորը։ Իսկ այժմ կարող ես ներկայացնել քո պատրաստած ռեպորտաժը, Նարեկ, խնդրեմ։ Հայ մարզիկները միջազգային հարթակներում 2023 թվականի ընթացքում նվաճեցին 445 մեդալ, սա Հայաստանի պատմության լավագույն արդյունքն է, ավարտվող տարին առանձնացավ նաև նրանով, որ Երևանում կայացան 4 խոշոր մարզական մրցաշարեր՝ ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, սամբոյի աշխարհի առաջնությունը, բրոնզկամարտի երիտասարդների Եվրոպայի առաջնությունն ու ավագ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունը։ Այն մարզիկները այս տարվա ընթացքում նվաճեցին նաև 2024 թվականի Փարիզի համարային օլիմպիական խաղերի ևս 6 ուղեգիր, մարզական 2023-ը ամփոփ իմ պատրաստած ռեպորտաժում։ 2023 թվականը մարզական առումով տպավորի ստացվեց Հայաստանի համար։ Հայ մարզիկները նվաճած մեդալների քանակով ռեկորդ սահմանեցին, գերազանց արդյունքներ գրանցելով ոչ միայն մեզ համար հենակետային մարզաձևերում, այլև սամբոյում, հրաձգությունում, կարատեում, ձյուդոյում։ Տարվա մեդալի ավագի առաջին հատվածը հայ մարզիկների համար եղավ ապրիլը։ Այդ ամսվա ընթացքում միաժամանակ անցկացվեցին մարմնամարզության ծանրամարտի, ըմշամարտի և սամբոյի Եվրոպայի առաջնությունները։ Չեմպիոնական շքերթի մեկնարկը տվեց մարմնամարզիկ Արթուր Դավթյանը, որը Թուրքիայի Անտալիա քաղաքում հրճակվեց Եվրոպայի կրկնակի չեմպիոն։ Այս անգամ աշխարհի չեմպիոնն ու օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիրը լավագույններ հենացատկում։ 31-ամյա մարզիկը 2021 թվականին աշխարհամասի առաջնության ոսկե մեդալակիր էր դարձել նժույգ թափեր վարժությունում։ Թուրքիայում Հայաստանի պատիվը բարձր պահեց նաև Վահագն Դավթյանը, որը օղակների վարժությունում դարձավ Եվրոպայի փոխչեմպիոն։ Մարմնամարզության Եվրոպայի առաջնության ավարտին զուգահեռ Երևանում մեկնարկեց ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, որն առաջին անգամ էր անցկացվում Հայաստանում։ Տղամարդկանց մերընտրանի բացառիկ արդյունք գրանցեց տնային Եվրոպայի առաջնությունում։ Հաշիկ Ալավերդյանի գլխավորած հավաքականը ստուգատեսի մասնակցեց 10 ծանրորդով ու նվաճեց երկամարտի նույնքան մեդալ։ Եվրոպայի չեմպիոն դարձան Գոր Սահակյանը, Դավիթ Հովանիսյանը, Գարիկ Կարապետյանը ու Սամվել Գասպարյանը։
Փող չեմպիոն Անդրանիկ Կարապետյանը, Արամ Աղանյանը եւ Վարազդատ Լալայանը։ Բրոնզե մեդալի արժանացան Ռաֆիկ Հարությունյանը, Պետրոս Պետրոսյանը եւ Սիմոն Մարտիրոսյանը։ Տղամարդկանց Հայաստանի Անդրանին վստահորեն հաղթեց թիմային պայքարում։ Կանաց մրցաշարում Տաթև Ակոբյանը դարձավ Եվրոպայի փող չեմպիոն։ Բրոնզե մեդալ նվաճեցին Իզաբելա Յայլյանն ու Ռիփսիմե Խուշուդյանը։ Ծանրորդների ֆենոմենալ ելույթների զուգահեռ Խորվաթիայի մայրաքաղաք Զագրեբում շքեղ ելույթներով էին աչքի ընկնում մեր ըմբիշները։ Ազատ ոչիում շամարտում Եվրոպայի չեմպիոն դարձան Արսեն Հարությունյանն ու Վազգեն Թևանյանը, իսկ հունարոմյականում Արթուր Ալեքսանյանն ու Մալխա Սամոյանը։ Հունարոմյական ոչիում շամարտի Հայաստանի հավաքականի կազմում ևս մեկ մեդալ էլ նվաճեց Հրաչյա Պողոսյանը, իր հետ հայրենիք բերելով բրոնզե պարգև։ Նույն ժամանակահատվածում Իսրայելի Հայֆա քաղաքում ընթացող դեռահասների, պատանիների, երիտասարդների եւ մեծահասակների սամբոյի Եվրոպայի առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչները նվաճեցին 19 մեդալ, 4-ական ոսկե եւ արծաթե, 11 բրոնզե։ Հայ մարզիկները մեդալային արշավը շարունակեցին աշնանը արդեն աշխարհի առաջնություններում։ Սաուդյան Արաբիայի մայրաքաղաքի Ռիադում կայացած ծանրամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչները նվաճեցին 1-ական բրոնզե և արծաթե մեդալ։ Բրոնզե մեդալակիր դարձավ Եվրոպայի չեմպիոն Գոր Սահակյանը, իսկ աշխարհի փող չեմպիոն հռչակվեց գերծանր քաշային Վարազդատ Լալայանը։ Ծանրամարտի աշխարհի առաջնությանը հաջորդեց Շամարտի տարվա գլխավոր ծանրորդներից ու ըմբիշներից հետո աշխարհի առաջնությունում ելույթ ունեցան նաև մարմնամարզիկները։ Արթուր Դավթյանը Բելգիայի Անտվերպեն քաղաքում կայացած տարվա գլխավոր ստուգատեսում բազմամարտում գրավեց 16-րդ տեղն ու ապահովեց օլիմպիական խաղերի ուղեգիր։ Հակոբ Սերոփյանի գլխավորազան տրանին այս անգամ առանց մեդալների վերադարձավ հայրենիք։ Հենակետային մարզաձևերի աշխարհի առաջնություններից հետո Երևանի մարզահամերգային համալիրը նոյեմբերին ընդունեց աշխարհի լավագույն սամբիստներին։ Հայաստանի հավաքականը տնային աշխարհի առաջնությունում գրանցեց իր պատմության լավագույն արդյունքը՝ նվաճելով 10 մեդալ, հնգական արծաթե և բրոնզե։ Տարեվերջին մոտ Երևանը ևս մեկ մրցաշար ընդունեց։ Միկա մարզահամալիրում անցկացվեց բրոնզկամարտի ավագ տարիքի պատանիների աշխարհի առաջնությունը։ Հայաստանը տնային ստուգատեսում գրանցեց պատմության լավագույն արդյունքը՝ նվաճելով 10 մեդալ։ Մեր ընտրանու կազմում աշխարհի չեմպիոն դարձան Վաղաշակ Քեյանը, Տիգրան Հովսեփյանը, Արգիշտի Ակոբյանը և Ալբերտ Հարությունյանը։ Արծաթե մեդալի արժանացան Եղինե Պետրոսյանը, Արնո Դարչինյանը, Արեն Խարատյանը, Անդրանիկ Մարտիրոսյանը և Սամվել Սիրամարգյանը, իսկ Տիգրան Խաչատրյանը բավարարվեց բրոնզե մեդալով։ Իդեպ Միկա մարզահամալիրը մայիսին էլ ընդունել էր բրոնզկամարտի երիտասարդների Եվրոպայի առաջնությունը, որում Հայաստանը նվաճել է 1 ոսկե, 2 արծաթե և 8 բրոնզե մեդալ։ Նույն ամսին բրոնզկամարտի մեծահասակների Հայաստանի հավաքականը 2 բրոնզե մեդալեր նվաճել Ուզբեկստանի մայրաքաղաք Տաշկենտում կայացած աշխարհի առաջնությունում։ Բրոնզե մեդալակիրային դարձել Հովանես Բաճկովն ու Նարեկ Մանասյանը։ Հայաստանը 2023 թվականի ընթացքում նաև որոշակի հաջող ելույթներ ունեցավ խաղային մարզաձևերում։ Ֆուտզալի Հայաստանի ազգային հավաքականը հասավ միջև աշխարհի առաջնության որակավորման փուլի էլիտ ռաունդ, սակայն այստեղ իր խմբում գրավեց վերջին տեղը։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն է նոր մարշչի, ուկրաինացի մասնագետ Ալեքսանդր Պետրակովի գլխավորությամբ արժանապատիվ ելույթ ունեցավ Եվրո 2024-ի ընտրական փուլում։ Մեր ընտրանին 5 հավաքականների պայքարում ընտրական դեղ խմբում գրավեց 4-րդ տեղը, սակայն տարավ գեղեցիկ հաղթանակներ, անցկացրեց հանդիպումներ, որոնցում չհաղթեց, բայց տպավորիչ խաղ ցուցադրեց։ Ընդհանուր առմամբ մեր ազգային հավաքականը Պետրակովի գլխավորությամբ ունի խաղային ձեռագիր, յուրաքանչյուր մրցավեճում պայքարում է միջև վերջին վարկյանը։ Պետրակովյան հավաքականը հավատ է ներշնչում ապագայի համար։ 2023 թվականի ընթացքում ազգային թիմը ունեցավ կարևոր համալրումներ։ Մեր ընտրանում միացան դարպասապահ Օգնյան Չանչարևիչը, պաշտպաներ Գեորգի Հարությունյանն ու Նաիր Տիկնիզյանը, կիսապաշտպաներ Ուգո Չուգլու Իվոն և Էդգար Սևիկյանը, հարձակվող Հրանտ Լեոն Ռանոսը։ Դեկտեմբերի 21-ին տեղի ունեցավ Հայաստանի տարվա 10 լավագույն մարզիկների ընտրությունը։ Մարզական լրագրողների և տարբեր մարզաձևերի հավաքականների գլխավոր մարզիչների քվեարկության արդյունքում տասնյակում ընդգրկվեցին ըմբիշներ Արթուր Ալեքսանյանը, Մալխա Սամոյանը, Արման Անդրեասյանը, Արսեն Հարությունյանը, Վազգեն Թևանյանը, ծանրորդներ Գոր Սահակյանը և Վարազդատ Լալայանը, բրոնզկամարտիկներ Նարեկ Մանասյանն ու Հովանես Բաճկովը և մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ 445 մեդալ, սա հաջուր 38 մեդալով ավելի է, քան անցած տարի, դա 43-44% աճ է, իսկ դա նշանակում է, որ ամեն ինչ ճիշտ ճանապարհով է։ Այն, որ աշխարհի չեմպիոն չունենք, իհարկե լավ չէ, իհարկե դա շատ վատ է, բայց մեդալների քանակը
հույսներ շնչում է։ 2024 թվականը մարզաշխարհի ներկայացուցիչների համար չափազանց կարևոր տարի է լինելու։ Հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը Ֆրանսիայի մայրաքաղաք Փարիզում կանցկացվեն ամառային օլիմպիական խաղերը։ Հայաստանը դեռևս 7 օլիմպիական ուղեգիր է նվաճել, սակայն այս թիվը միանշանակ կավելանա արդեն 2024 թվականի առաջին հատվածում։ Հայաստանի մարզիկները տպավորիչ տարի անցկացնելուց հետո 2024 թվականին կմեկնեն Սիրո քաղաք նվաճելու օլիմպոսը։ Շարունակում ենք մեր ամանորյա եթերը եւ ժամանակն է ներկայացնելու մեր հաջորդ գործընկերոջը՝ գեղեցկուհի, սպորտսմենուհի, ռոքի սիրահար, ճամփորդությունների սիրահար, վերջապես ֆուտբոլի մեծ սիրահար, մեր լավ գործընկեր Սոնա Գիշյան։ Նշենք, որ նա նույնպես 2023-ին միացավ Ազատ լուրերի թիմին։ Ողջույն, Սոնա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք։ Լավ, Սոնա ջան։ Շնորհակալություն, Սոնա, դու միշտ պատրաստական ձևով քո բոլոր առաջադրանքները կատարում ես, պարտաճանաչ, երբեք որևէ տրտունջներ չունի Սոնա։ Որևէ խոչընդոտներ էլ նա չի ստեղծում իդե։ Երբեք։ Սոնա, սա շատ գովելի է, շատ ապրես։ Սակայն մենք վստահենք, որ նաև դժվարություններ են լինում, ու հիմա կցանկանայինք խոսես այն դժվարություններից, որոնք մինչ այժմ պատահել են։ Դժվարությունները իհարկե միշտ է լինում են, հատկապես որ ես մինչև այս աշխատել եմ կայքային տարբերակով եւ երբեք հեռուստատեսությունում չեմ եղել։ Առաջին ու ամենաբարձր դժվարությունը ինձ համար եղել էր իմ ռեպորտաժում տեքստըս արդեն ձայնային կարդալու մասով, որովհետեւ սովորաբար գրում է եւ հետո չէի կարդում, իսկ կարդալու ընթացքում բավականին շատ վրիպակներ են լինում ու սկզբնական շրջանում հատկապես ստիպված մի քանի անգամ էի կարդում, որ վրիպակները կարողանայի հաղթահարել։ Շատ լավ, Սոնա, մենք քեզ ներկայացրեցինք որպես ոչ միայն մեր շատ սիրելի գործընկեր, որը նոր է համալրվել մեր Ազատ լուրերի թիմը, այլ նաեւ ես նշեցի, որ դու ֆուտբոլի մեծ սիրահար ես։ Ինձ համար նոնսենս է մի փոքր, այսպիսի փոքրիկ մարմնում, այսպիսի գեղեցիկ խնամված տեսքով աղջիկը ֆուտբոլի մեծ սիրահար։ Ինչով է պայմանավորված ֆուտբոլի հանդեպ եւ նաեւ ռոքի հանդեպ դու ունես բավականին լուրջ այդպիսի հետաքրքրվածություն։ Մի փոքր մանրամասնես։ Սկսենք ֆուտբոլից։ Մանկուց ես 3-4 տարեկանից, քանի որ իմ ընտանիքում բոլորը եղել են ֆուտբոլասեր, ինքս մեծացել եմ ֆուտբոլասեր ընտանիքում, առհասարակ սպորտասեր եւ ցանկացած սպորտային իրադարձություն, հատկապես որտեղ որ հայ մասնակիցներ ունենք, մենք ընտանիքով հավաքվել ենք հեռուստացույցի մոտ եւ ամբողջությամբ տեսել ենք իրադարձություններին, մասնակից ենք եղել։ Ֆուտբոլն ինձ համար ընտանեկան, այսպես ասած, մտնոլորտ է ապահովում, չնայած որ տարածված է ֆուտբոլն ավելի շատ ընկերական է, բայց ես, քանի որ մանկուց իմ ընտանիքում միշտ տեսել ենք, հայրիկս միշտ ֆուտբոլային օրերին գնումներ կատարած գալիս էր, մենք նախապես ֆուտբոլի ծառայ։ Այսինքն տոնի էր վերածվում ֆուտբոլային յուրաքանչյուր իրադարձություն։ Ու ընտանիքում մենք բոլորս բացի եղբորիցս Բարսելոնայի երկրպագուներ ենք, միայն եղբայրս էր Մադրիդի Ռեալի երկրպագու եւ չէիք վիճում։ Իհարկե, հատկապես այն կլասիկոների ժամանակ վեճերի պակասին ֆուտբոլի ֆուտբոլի ողջ անցու դարձից։ Իսկ ռոքի մասով ինչ կասես, ինչու հենց ռոք։ Ճիշտն ասած, ես երաժշտական ոչ միայն ռոք, այլ հասարակ բարձրակարգ երաժշտություն սիրում եմ, դասական երաժշտություն շանսոն։ Ուղղակի շատ ողջունելի է, հիմա ռոք գրեթե քչերն են լսում։ Ինձ համար ռոքը, ինչու եմ սիրում ռոք, որովհետև ռոքը ինքը մեծ ասելիք ունեցող երաժշտություն է, ռոքը ինքը պատմություն ստեղծող երաժշտություն է եւ առհասարակ սոցիալական քաղաքական հարցեր բարձրացնող, քանի որ մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, որտեղ երկարվեստում կարելի ասել որակ չկա, տեսնում ենք բարերի կույտ, որոնք չեն բովանդակություն չկա, բովանդակության պակաս ունենք եւ օրինակ հայկական երկարվեստից, եթե լսեմ ռոք չէ, եթե լսում եմ, միայն Մեսչյան եմ սիրում, որովհետև ապրեցնող, կյանք կոչող երգեր են։ Դրա համար ռոքը ինձ համար տարբերվում է մյուս ժանրերից, որովհետև իսկապես ասելիք ունեցող ոլորտ։ Սոն, վերադառնանք ավելի մասնագիտական, հա, մասին։ Այո, եթե տարանջատեիր նախապատրաստվող նյութերը, օրինակ տնտեսական, սոցիալական, քաղաքական, մշակութային եւ այլն, հա, այսպես տարանջատեիր, որը կլիներ այն ամենահոգեհարազատ ճյուղը ու ինչու։ Եթե հարցը տայիք 6-7 տարի առաջ, ես կասեի, որ քաղաքական բացարձակ չէի լուսաբանում, բայց քանի որ 6-7 տարի ես կայքում աշխատել եմ հենց որպես քաղաքական լրագրող, արդեն ոլորտին շատ հոգեհարազատ է, նաև սիրում եմ տնտեսություն վերլուծել ու տնտեսական թեմաներն են ինձ հոգեհարազատ։ Շատ լավ, Սոնա, շարունակելով քաղաքական թեման, շատ պրովոկացիոն հարց եմ տալու։ Հայտնվել է մի հատ իրավիճակ, որտեղ դու հանդիպել ես Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին եւ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին։
որոնք կլինեն այն հարցերը, որ դու կտաս եւ այն եւ ինչ կանես այդ իրավիճակում, երբ նրանց հետ նույն տարածքում գտնվես։ Երբևէ չեմ մտածել այդ մասին, ամենայն այդ պատկերացնում որ այդպես ինչ կան է։ Այո, իրավիճակ։ Կփորձեմ նախ հասկանալ իրենք ինչ կարծիք ունեն Հայաստանի հետ դիվանագիտական աշխատանքում առաջընթաց գրանցելու մասով։ Նաև Ռուսաստանին Ասա, կարողս հանգիստ մենք թույլ տալիս ենք, իհարկե սուբորդինացիան պահպանելով, պատկերացրու Ռուսաստանի դաշնության նախագահն ու Միացյալ Նահանգների նախագահն են, այստեղ եւ դու ինչ հարցեր կտաս։ Պուտինին կհարցնեմ, ինչու ձեր պայմանագրով նախատեսած պարտավորությունները ամբողջությամբ չեք կատարում Հայաստանին։ Իսկ Միացյալ Նահանգների նախագահին։ Շնորհակալություն կհայտնեմ դիվանագիտական վերջին շրջանում, հատկապես այս տարի դիվանագիտական առաջընթացի մասով, և կխնդրեմ, որ շարունակենք դիվանագիտական հարաբերությունները այո զարգացնել։ Շատ ապրեսոն է, այժմ կարող ես ներկայացնել քո մաղթանքը 2024-ի վերաբերյալ։ Մեր հեռուստադիտողներին հղես քո մաղթանքը և նաև ներկայացնես քո տարվա ամփոփիչ տեսանյութը։ Քանի որ մենք հիմա բարդ ժամանակներ ենք ապրում, հատկապես վերջին 3 տարիները բավականին ծանր էր կորուստներով, ցավով, ես կցանկանամ, որ առաջացած խնդիրները, հատկապես որ մեր ժողովուրդը պարակտվել է, հաղթահարենք 2023 թվականում եւ 2024 թվականին համախմբվենք, ինչպես ասել է իմ սիրելի գրողների Եղիշե Չարենցը, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Եվ ես կցանկանամ, որ 24 թվականին մենք իսկապես լինենք միասնական բռունցք, որովհետև մեր առաջև ծառացած խնդիրները հաղթահարելու լավագույն տարբերակը հենց համախմբված լինելն է։ Շատ ճանաչում եմ, բավականին լուրջ աշխարհակահաղական մեսիջ ուղեցիր, որի համար իսկապես շնորհակալություն եմ կարող ես ներկայացնել արդեն քո միտքը։ Հայաստանում տնտեսական ցուցանիշները տարեստարի բարելավում են։ Այս տարի տնտեսական աճը կազմել է 8.3%, որը սպասվածից ավելի բարձր է։ Տնտեսական ակտիվությունը հիմնականում ապահովվել է շինարարության և սպասարկման ոլորտներում գրանցված բարձր ցուցանիշներով։ 2023 թվականի տնտեսական ձեռքբերումներին անդրադարձել է Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ պատգամավոր Գևորգ Պապոյանը։ 2020 թվականից հետո Հայաստանի տնտեսությունը բավականին արագ տեմպով է սկսել աճել։ Այս մասին հայտարարել է Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ պատգամավոր Գևորգ Պապոյանը, նկատելով 2021 թվականին հանրապետությունում բավականին բարձր տնտեսական աճը գրանցվել, որն արդեն 2022-ին վերածվել է երկնիշ թվի։ Տնտեսության աճի տեմպը շարունակվել է նաև 2023 թվականին։ Մեր թիրախը 7% էր, և այդ թիրախը, երբ որ մենք հայտարարեցինք, բոլոր, այսպես ասած, ընդդիմադիր շրջանակները, այդ թվում նաև, այսպես ասենք, անկախ փորձագիտական շրջանակներ, որոնք որևէ քաղաքական հայացք չունեին, համարում էին անիրատեսական, քանի որ համարում էին դա շատ բարձր թիրախ է Հայաստանի համար, Հայաստանի տնտեսության պոտենցիալը համարում էին ընդամենը 4-4.5% և 7% թիրախը, ըստ էության, այսպես ձևակերպենք, իլյուզիա էր։ Բայց մենք հավատում էինք, որ դա կարող ենք անել, և դրան, որովհետև այդ գործողությունների հիմքում հստակ այդ թիրախի հիմքում հստակ գործողություններ էին, և այդ գործողությունների շարունակականությունը բերեց իր արդյունքը։ Տնտեսական ակտիվությունը հիմնականում ապահովվել է շինարարության և սպասարկման ոլորտներում գրանցված բարձր աճով։ Ի տարբերություն նշված ոլորտների, անկում է նկատվում արդյունաբերության ոլորտում։ Գևորգ Պապոյանի մեկնաբանմամբ կապված է հիմնականում միջազգային գների հետ։ Պղնձի գները դրամային արտահայտության որոշակիորեն նվազել են, և ըստ էության բացարձակ արժեքով դա է հիմնական նվազման պատճառներից մեկը, բայց ընդհանուր առմամբ ես ուզում ասեմ, որ առևտրի ծավալը շատ էական աճ ունի, մենք արտահանման էական աճ ունենք, ունենք նաև ներմուծման աճ, ինչը բնականաբար բնական է, որովհետև եթե ավելացել է կենսաթոշակը, եթե ավելացել է միջին աշխատավարձը, եթե ավելացել է բիզնեսի շահութաբերությունը, ապա մարդկանց ձեռքին հավելյալ գումարներ են հայտնվել, և նրանք ծախսում են ապրանքներ և ծառայություններ ձեռք բերելու համար, հետևաբար այդ ապրանքներ ու ծառայությունները պետք է դրանց մի մասը, մի զգալի մասը ներմուծվում են Հայաստան, ներմուծումն էլ է ավելացել, որը նույնպես կենսամակարդակի մասին է խոսում։ Պատգամավորը նկատեց, որ 2023 թվականը պատմական էր նաև ներդրումների առումով։ Պապոյանը նշեց, պետք է ստեղծել այնպիսի միջավայր, որ ներդրումների հոսքը շարունակական լինի։ Ինչ վերաբերում է գնաճին, Պապոյանը վստահեցրեց, կենտրոնական բանկը կարողանում է կիրառել այնպիսի գործիքակազմ, որի միջոցով հնարավոր է լինում զսպել գնաճը Հայաստանում։ Ազգային ժողովը կենտրոնական բանկի առաջ թիրախը դրել է 4%։ Այսինքն, մինչև 4% գնաճը խնդրահարույց չէ։
Zero ambos mec do cu zgâneci, da, ira ca nu. Fantastic la tuțanișe. Așcari lava cu tuțaniș neți mec nu mec. Așcari ierker neri meți masum, gâneci, aia staniți, tocos nerov barțre. Ancam nerov barțre. Să șat care vor. Vorăște în tesaghetner, măta o cuțiune în hait numbru sa ca în comi varați ca aca ca nuțian het capați, aș fi arnelo verci în șergeanum haica ca naprancneri arta hanmană coci în dotelu depcheră, șatere carțumen vor rusa stană care o gășa luna chelai spe sasat, bagea miciosner chirarel haia stanidem. În ce meți harvați ca has sănit în tesuțiană. Papoian Nandra Darnalo vai smăta o cuțiune în neșeț, haia stan activ o renașcatume, ir bolor gorți în chenerihet. Եվ անում է հնարավոր է նման զարգացումներ թույլ չտալու համար։ Միաժամանակ հայկական կողմը քննարկում է բոլոր հնարավոր սցենարները եւ մշակում է գործողություններ, որոնք կօգնեն հաղթահարել ճգնաժամային իրավիճակները։ Մեր հաջորդ հյուրը, որը նույնպես մեր սիրելի գործընկերն է, առանձնանում է իր ուրույն ոճով, նուրբ ու հեզ արտաքինով, քնքուշ ձայնով ու նպատակասլաս լինելու հատկանշով։ Նա նույնպես 2023-ին է միացել Ազատ լուրերի թիմին եւ իր առաջին քայլերը հենց Free News հեռուստաընկերությունից է սկսել։ Նա նույնպես էքստրիմի սիրահար է եւ կրկին նախընտրում է բոլոր էքստրեմալ իրավիճակների էպիկենտրոնում լինել եւ լուսաբանել նմանատիպ իրադարձություններ։ Եվ ամենակարևորը նա մեր բոլորիս կողմից շատ սիրված մեր սիրելի գործընկեր Ռիտա Մնացականյանն է։ Ողջույն Ռիտա։ Ողջույն, շնորհակալ եմ ինձ այսպիսի գեղեցիկ ներկայացնելու համար։ Այդպիսին էլ կա։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, Ռիտա ջան։ Շնորհակալություն Ռիտա, որ ժամանակ դար եւ եկար տաղավար, քանի որ մեզ համար շատ կարևոր է, որ մեր բոլոր գործընկերները, որոնց մարդիկ դեմքով չգիտեն, թեպետ ամեն օր մենք նրանց տուն ենք գնում, դու նույնպես մեզ հետ միասին, բայց նրանք քո ձայնն են լսում եւ ժամանակն է ներկայացնենք, թե ինչ ես անում նաեւ դու։ Շնորհակալություն, որ ժամանակ դար եւ հյուր ընկալեցիր մեզ։ Ռիտա, երբ գալիս ես հեռուստաընկերություն, ինչ կանցնես օրվա լուրերի ամփոփմանը, լուսաբանմանը եւ այլն, առաջին բանը, որ անում ես, դա միջազգային նորություններ պատրաստելն է եւ Ռիտան հենց դրանով է տարբերվում բոլորից, որովհետեւ ինքը նաեւ պատրաստում է միջազգային նորություններ։ Այն միջազգային լուր, որը քեզ շատ է դպավորել։ Ցավոք սրտի միջազգային լրահոսում ավելի շատ գերակշռում են բացասական նորությունները, պատերազմներ, քաղաքական ինչ-որ անդուդարձեր, բայց ինձ շատ տպավորել էր մի զավեշտալի դեպք միջազգայինում, ես դա տվել էի լուրերում, Եվրոպայի թանկարժեք զարդերի խանութում Արնետը գողացել էր շատ թանկարժեք զարդ, եւ դա մինչ օրս ու տեսախցիկները դա նկարահանել էին, ֆիքսել էին, ինձ դա շատ էր տպավորել ու մինչև հիմա ես դա շատ ժպիտով եմ հիշում։ Շատ լավ, Ռիտա, մենք նշեցինք, որ դու քո առաջին քայլերը մեդիա ոլորտում հեռուստատեսությունում իրականացրեցիր հենց Free News հեռուստաընկերությունից։ Ինչպես ստացվեց, որ ընտրությունը, նախապատվությունը տվեցիր հենց Free News հեռուստաընկերությանը։ Իրականում ամեն ինչ շատ պատահական ստացվեց։ Ես ավարտել էի համալսարանը եւ ցանկանում էի, որպեսզի հայտնվեմ հեռուստաընկերությունում իմ մանկության երազանքներից հեր, եւ շատ պատահական հայտարարություն եմ տեսնում հենց Free News-ից, որ փնտրում են լրագրող։ Ես էլ ամփորձ, բայց որոշեցի, որ պետք է, բայց մեծ ցանկությամբ, որոշեցի, որ պետք է անպայման դիմեմ, կստացվի, կստացվի, չէ՞, չէ։ Ու այդպես եկա անցա հարցազրույցը, հետո աշխատանքային փորձաշրջան անցա ու այդպես ամեն բան ստացվեց։ Ինչպես բոլորն են ինչ-որ տեղ սկսում են Ռիտան, սկսեց հենց այստեղ։ Ռիտա, լրագրողական սկզբունքներ, որոնք երբեք չես դավաճանի։ Որոնք են։ Պետք է ամեն դեպքում ինձ համար օբյեկտիվությունն ու անաչառությունը առաջնային տեղում է։ Ես յուրաքանչյուր իրավիճակում չեմ կարող բռնել որևիցե կողմ եւ չնկատել արդարը կամ, այսինքն ասում եք ոչ սուբյեկտայնությանը։ Այո, ոչ, ես երբևէ իմ ռեպորտաժներում, թեկուզ դրանք լինեն ինչ-որ քաղաքական կամ այլ, ես փորձում եմ հնարավորինս օբյեկտիվ լինել ու ինձ թվում է դա ստացվում է։ Իմ համար առաջնային օբյեկտիվությունն է։ Քո ամենահետաքրքիր նկարահանման մասին կարող ես պատմել։ Զավեշտալի իրադարձություն, որ գնացել եք եւ տեղում նկարման ժամանակ ֆորսմաժորային իրավիճակ եք ելել։ Ու միջ օրս հիշելով այդ մասին։ Ահա, ես մի պատմությամբ կկիսվեմ ձեզ հետ։ Մենք բժշկական սարքավորումների նոր խմբականակ ենք ստացել եւ պետք է նկարահանենք, գնացել ենք նկարահանելու եւ այնպես էր ստացվել, որ բժշկահաստատությունում, որ պետք է գնայինք, այդպես գնում մենք օպերատորի հետ, բայց զգում ենք, որ ինչ-որ տարօրինակ տեղ ենք ու մարդկային որևէ շունչ գոյություն չունի, այդպես գնում ենք դեռ, հա, մեզ թվում էր, որ ճիշտ ուղու վրա ենք, այդպես պատկերացրեք տեսախցիկներով, միկրոֆոնով մոտենում ենք, մեկ էլ հասկանում ենք, որ հայտնվել ենք դիահերձերանի տարածքում, ու այդպես
ես արդեն այդ պահին շատ վախեցած օպերատորը, ես պատկերացնում եմ հուզմունքը։ Հա, օպերատորն էլ իրար խառնված, չգիտենք այդտեղից ոնց դուրս գանք ու մի կերպ գտնում ենք որ ճիշտ ճանապարհը, որտեղ որ պետք է արդեն գնանք մեր ուզած վայրը, հետո ես հիմա որ հիշում եմ, շատ ամենահիշարժանը կլինի եւ կարծում եմ դեռ շատ առիթներ կունենաս այդ մասին խոսելու։ Շատ լավ, Ռիտա ջան, մոտենում է 2024 թվականը եւ այլևս անցյալ է դառնում 2023-ը։ Ինչ կմաղթես մեր հեռուստադիտողներին, ինչ կմաղթես քեզ համար հաճելի մարդկանց, տանեցիներին, ընկերներին, սիրելիներին, խնդրեմ, եւ կարող ես նաեւ մաղթանքից հետո ներկայացնել քո պատրաստած տեսանյութը։ Ամենակարևորը մեր երկրին եւ բոլորիս ընտանիքներին խաղաղություն եմ ցանկանում։ 2023 թվականը շատ փորձություններով եւ դժվարություններով լի տարի էր։ Ցանկանում եմ, որ 2024 թվականը լինի նոր ձեռքբերումների, նվաճումների եւ երջանկության տարի մեր երկրի, այո, նաեւ հաղթանակների եւ մեր բոլորի ընտանիքներում, թող որ բոլորը լծված լինեն սիրով, ջերմությամբ եւ հոգատարությամբ։ Շատ ապրեսիս կայժմ ներկայացրու այն ռեպորտաժը, որը պատրաստել ես։ Աշխարհը ճանապարհում է 2023 թվականը եւ դիմավորում 2024-ը։ Ամանոր ամենասիրված եւ ամենագեղեցիկ տոնն է։ Երկիր մոլորակի յուրաքանչյուր անկյունում նոր տարվա սկիզբը, դիմավորումը, հնի ճանապարհումը բազմաթիվ հետաքրքիր երևույթների, սովորույթների եւ ծեսերի հետ է կապված։ Նոր տարին այն եզակի, նույնիսկ միակ տոնն է, երբ բոլոր մարդիկ առանց բացառության փորձում են հավատալ հրաշքների, ցանկություններ են պահում եւ նվերներ մատուցում։ Փորձենք ճանապարհորդել երկրի տարբեր անկյուններով եւ տեսնել թե որտեղ ինչպես են դիմավորում եւ նշում ամանորը։ Նոր տարին նշելու սովորույթը գոյություն է ունեցել դեռևս մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում։ Տարվա գաղափարն առաջին անգամ ծագել է Եգիպտոսում, այն կապվել է Նեղոս գետի վարարման հետ։ Դրանով էր պայմանավորված եգիպտացիների կյանքը, երկրագործական աշխատանքները։ Նեղոսի վարարման սկիզբը համընկնում էր Սիրիուս աստղի Երևալուն, եւ ահա այդ աստղի եւ Նեղոսի վարարման միջև ընկած ժամանակաշրջանն էլ կոչեցին տարի։ Հունվարի 1-ը որպես տարվա սկիզբ սահմանվել է Հռոմի կայսր Հուլիոս Կեսարի կողմից մեր թվարկությունից առաջ 46 թվականին։ Հին Հռոմում այդ օրը նվիրված էր Յանուսին, ընտրության դռների եւ բոլոր սկիզբների աստծուն։ Հունվար ամիսն իր անվանումը ստացել է հենց Յանուս աստծո անունից, որին պատկերում էին երկու երեսով, որոնցից մեկը նայում էր առաջ, իսկ մյուսը ետ։ Իտալիայում ամանորն ընդունված է նշել փողոցում, որտեղ անցկացվում են ժողովրդական տոնախմբություններ։ Իտալացիները սիրում են դիմավորել նոր տարին հին տարում խմելով պրոսեկո գինին եկող տարվա երջանկության համար։ Հռոմի ժողովրդական հրապարակում ամանորյա ներկայացում է կազմակերպվում, որն ուղեկցվում է հրավառությամբ լուսաերաժշտական ներկայացումներով։ Հանրահայտ հռոմեական ավանդույթն ասում է, որ ամանորին երջանիկ կդառնա նա, ով նոր տարվա գիշերը կթրջի կամրջից դիբրգետ։ Բայց ամենաիտալական ամանորյա սովորույթը պատուհաններից հին իրերը փողոցն ետելն է։ Իտալացիները նախընտրում են նոր տարին մտնել ոչ միայն տան նորացված հարդարանքով, այլև նոր հագուկապով։ Իտալական ամանորյա մեկ այլ ավանդույթով դեկտեմբերի 31-ին տղամարդիկ եւ կանայք հարազատների նվիրում են կարմիր գույնի ներքնազգեստ։ Հենց այդ գույնն էլ խորհրդանշում է նորությունը։ Իսկ փոքրիկ իտալացիները նվերներ են սպասում ձմեր պապի կնոջից, Լա Բեֆանայից։ Գերմանիան ամանորյա ավանդույթներով թերևս ամենահարուստ երկիրն է։ Հենց այստեղ են սկսել լուսավորել Սուրբ Ծննդյան տոնածառները եկեղեցիներում, դրանով իսկ օրինականացնելով հեթանոսական համարվող սովորույթը։ Գերմանիայում ամանորը համընկնում է Սուրբ Սիլվեստրի օրվա հետ, այդ իսկ պատճառով այն այդպես էլ կոչում են՝ Սիլվեստր։ Ամանորը գերմանացիները նախընտրում են նշել ընկերների եւ հարազատների շրջապատում։ Գերմանացիներն այդ օրը սիրում են երգել, պարել եւ ուրախանալ։ Ամանորյա ամենահայտնի գերմանական ավանդույթներից է ցատկը, ընդ որում դա տեղի է ունենում բարի բունի մաստով։ Գերմանացիները կանգնում են աթոռների եւ բազմոցների վրա եւ զանգի վերջին ղողանջի ներքո ցատկելով դիմավորում ամանորը։ Գերմանացիների մոտ ավանդական նվեր է համարվում գիրք նվիրելը։ Գերմանիայում ամանորը տանը դիմավորելու դեպքում հյուրերի ընդունումը տեղի է ունենում դեկտեմբերի 31-ի գիշերը, ընդ որում Գերմանիայում սեղաններն այնքան առատ չեն, որքան Հայաստանում։ Սովորաբար գերմանացիները սահմանափակվում են թեթև ուտեստներով։ Սիլվեստրի ավանդական ուտելիքներն են համարվում ռակլետն ու ֆոնդյուն, մինչև կեսգիշեր մնացած ժամանակն անցկացնում են սեղանի խաղեր խաղալով։ Տիպիկ զբաղմունք է նաև անագով գուշակությունը։ Հալված անագը լցնում են ջրի մեջ և ստացված պատկերներով փորձում գուշակել, թե ինչ է սպասվում պատկերի տիրոջը նոր տարում։ Մ
Մեծ Բրիտանիայում ամանորի գալուստ նավետում է հայտնի Big Ben-ը։ Ըստ ավանդույթի անգլիացիները զանգի ղողանջներից առաջ բացում են տան ետնամասի դռները, իսկ հետո բացում մուտքի դռները, որպեսզի դիմավորեն նոր տարին։ Ամանորի ամենահայտնի ավանդույթն այս երկրում առաջին հյուրի ավանդույթն է։ Տարին հաջող կլինի, եթե նոր տարվա սկզբին տուն մտնի մուգ մազերով երիտասարդ։ Անգլիայում հյուրը պետք է տուն բերի հաց, ածուխ, աղ, որոնք խորհրդանշում են բարեկեցություն, ջերմություն։ Ըստ ավանդույթի առաջին հյուրը մտնելով տուն լուր մոտենում է բուխարուն, դրա մեջ նետելով ածուխ և միայն հետո բոլորը շնորհավորում են միմյանց։ Առաջին հյուրին պետք է անպայման կերագրել։ Անգլացիները թանկարժեք նվերներ չեն նվիրում, նրանք միմյանց նվիրում են բանալիների համար նախատեսված օղակներ, գարեջրի բաժակներ, հոտավետ մոմեր և այլն։ Ընտանեկան միջավայրում նվերները բաժանվում են վիճակահանության միջոցով։ Անգլիացի երեխաներն իրենց նամակներն ուղում են Սանտա Կլաուսին, նետելով դրանք կրակի մեջ։ Ամանորի նախաշեմին դեկտեմբերի 31-ին Եվրոպայի շատ երկրներում նշվում է Սուրբ Սիլվեստրի օրը։ Ըստ լեգենդի 314 թվականին Հռոմի Պապ Սիլվեստր առաջինը կարողացել է որսալ մի հրեշի, և ըստ լեգենդի այդ հրեշը 1000 թվականին պետք է կրկին դուրս գար, և ոչնչացներ գոյություն ունեցող աշխարհը, սակայն իրականում նման բան տեղի չունեցավ։ Սուրբ Սիլվեստրը մահացել է հենց նոր տարվա նախաշեմին 335 թվականի դեկտեմբերի 31-ին, և այսօրն էլ տոնում են Սուրբ Սիլվեստրի տոնը։ Ֆրանսիացին ինչպես և Եվրոպայի մնացած բնակիչները, այսօրը նախընտրում են ուրախանալ, խմել և ուտել։ Ֆրանսիացիների ամանորյա սիրված զվարճանքը համարվում է լոտոն։ Ֆրանսիական հայտնի ամանորյա ավանդույթներից մեկը կապված է ֆրանսիական գինու հետ։ Համարվում է, որ իսկական գինեգործը պարտավոր է շնորհավորել ամանորը ոչ միայն իր մտերիմներին և ընկերներին, այլև հենց գինու տակառին։ Ըստ ավանդույթի գինեգործը գովերքով խոսք է հղում գինու տակառին, սա այն պատճառով, որ ֆրանսիացիների համար գինին հպարտություն է։ Ֆրանսիայի մի քանի մարզերում ծննդյան տոներն սկսվում են դեկտեմբերի 6-ին Սուրբ Նիկողայուսի օրը, հենց այդ օրն էլ ֆրանսիացի ձմեռ պապ Ներ Նոելը նվերներ և կոնֆետներ է բաժանում ֆրանսիացի փոքրիկներին։ Իսպանիայում կա ամանորյա մի սովորույթ. Եթե մինչև ժամը 12-ի զարկելը հաջողվի ուտել 12 խաղող, ապա կիրականան այն երազանքները։ Խաղողները ուտում են նաև գինու հետ։ Այս սովորույթն առաջացել է, երբ իսպանացի միապետերից մեկը խաղողի հարուստ բերքահավաքի տարվա ժամանակ կոչ արեց ամանորին բաժանել այն բոլոր իսպանացիներին։ Իսպանիայում ամանորյա ամբողջ շրջանը դեկտեմբերի 25-ից մինչև հունվարի 6-ը կոչվում է Սուրբ 12-օրյակ։ Ճապոնիայում ամանորը դիմավորում են զանգերի 108 հարվածներից հետո։ Ըստ ավանդույթի այդ հարվածներից յուրաքանչյուրը ոչնչացնում է մարդկային թերություններից մեկը։ Ճապոնացիները տունը զարդարում են բամբուկներով, ինչը հավերժության և հավատարմության խորհրդանիշ է։ Լուսաբացին ճապոնացիները դուրս են գալիս տներից, որպեսզի դիմավորեն լուսաբացը։ Նոր տարվա արեգակի առաջին շողերի ներքո նրանք շնորհավորում են միմյանց և նվերներ տալիս։ Ճապոնիայում գոյություն ունի մի ավանդույթ, համաձայն որի տունը զարդարում են ուրենիների կամ բամբուկի ճյուղերի ծաղկե փնջերով, որից կախված են մոճի, բրնձի ալյուրից պատրաստված լոշիկներ, նաև բրնձաբլիթներ, թրջունների, ձկների, ծաղիկների տեսքով։ Այս ամբողջ կոմպոզիցիան դրվում է երևացող տեղում, որպեսզի Տոսիգամի աստվածը տուն մտնելիս չմոռանա նոր տարուն հոգ տանել տանտերերի մասին։ Ավանդական չինական նոր տարին նշվում է ձմեռային գիշերահավասարից հետո լուսնի լրիվ ցիկլի ավարտին հաջորդող նորալուսնին։ Ըստ Գրիգորյան օրացույցի այդ օրը ընկած է հունվարի 21-ից փետրվարի 21-ի միջև։ Չինաստանի հյուսիսում նոր տարվա օրերին տանը տեղադրում են դեղցի ծառի ծաղկած ճյուղեր կամ որպես ծաղկունքի խորհրդանիշ տունը զարդարում են մանդարինի ծառերով, որոնց վրա կախված են նարնջագույն պտուղներ։ Այդ ժամանակահատվածում ծաղկում են դեղցի և ծիրանի ծառերը, մանդարինն ու նուշը։ Փողոցները զարդարում են նոր ծաղկող ճյուղերով և սովորական ծաղիկների փնջերով։ Չինաստանի հարավում ամանորին բնակարանը նախընտրում են զարդարել ծիրանի ծաղկող ճյուղերով։ Ծիրանի ծաղիկները պետք է ունենան ուղիղ 5 թերթիկներ։ Բացի այդ, հարավային Չինաստանի բնակիչները սեղանին են դնում ձմերուկ, որի կարմիր ու քաղցր միջուկը հաջողություն է խորհրդանշում գալիք տարում։ Չինաստանում երեկոյան նախքան նոր տարվա սկիզբը տեղի է ունենում վիշապի պարի մասսայական ցուցադրություն։ Պարում են բոլորը, անկախ իրենց սոցիալական վիճակից, հարուստ կամ աղքատ լինելուց։
առասպելի համաձայն յուրաքանչյուր նոր տարվա սկզբում չինացիները ստիպված են եղել թաքնվել Նյան անունը գրող հրեշից։ Նյանն այցելում էր հենց ամանորի առաջին օրը, որպեսզի խժռի հոտը, ցորենը և սննդի պաշարը, իսկ երբեմն նույնիսկ գյուղական բնակիչներին, հատկապես երեխաներին, որպեսզի պաշտպանեն իրենց բնակիչները, ամեն օր տարվա գալու հետ ուտելիք էին դնում շենքի մուտքի մոտ։ Ընդ որում ավանդության համաձայն համարվում էր, որ ինչքան շատ լիներ ուտելիքը, այնքան բարի և զիջող կլիներ կենդանին։ Մարդիկ հավատում էին, որ երբ Նյանը կհագենա իր համար նախապատրաստված ուտելիքներից, նա այլևս չի հարձակվի մարդկանց վրա և հանգիստ կթողնի նրանց։ Այդպես այդ ժամանակից սկսած ամեն անգամ, երբ գալիս է ամանորը, մարդիկ իրենց տների պատուհաններից և դռներից կախում են կարմիր լուսարձակներ։ Նոր տարին Ամերիկայի Միացյալ Նահանգներում նշվում է հունվարի 1-ին։ Այդ օրը շատ մարդիկ որոշում են կայացնում վերջ տալ հատ գործերին և սկսել կյանքը նորովի։ ԱՄՆ-ում ամանորը տոնելու ավանդույթն առաջացել է դեռևս 17-րդ դարում գերմանացի և հոլանդացի գաղութարարների շնորհիվ։ Հենց այդ պատճառով ամանորն ԱՄՆ-ում մեծ հաշվով նշվում է եվրոպական ոճով։ Ուղիղ կեսգիշերին զանգերի ղողանջի ներքո հրավառություններ են կատարվում։ Ամերիկացիների մոտ ամանորի ավանդական խորհրդանիշ են համարվում ծեր մարդը, որը խորհրդանշում է 5 տարին։ Եվ նորածինը, որը խորհրդանշում է գալիք տարին։ Ամերիկացիների մոտ ընդունված է նոր տարվա նախորեին վերլուծել անցյալ տարին, եզրակացություններ անել։ Նրանք նույնիսկ իրենց համար գրում են ամանորի առաջադրանքներ, որոնք պահում են և տարեվերջին ամփոփում։ Այսպիսին էր 2023 թվականը ազատ լուրերի դիտակետից դրական ու բացասական լրահոսով, դրական ու բացասական հույզերով իր ազնիվ ու աշխատասեր թիմով, մարդկանցով, որոնք ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի մեր հայրենակիցները լինեն տեղեկացված, բանիմաց և պատրաստ լինեն դիմագրավելու ցանկացած մարտահրավերի, որը տեղի ունենում 21-րդ դարում նոր ձևավորվող աշխարհակարգում։ Հաշված ժամեր և 2024 թվականը կդառնա աշխարհի կառավարիչը։ 2023-ը դժվար ու բարդ փորձությունների տարի էր, որից պետք է դասեր քաղել և ավելի հզորացած մուտք գործել նոր 2024 թվական, արժևորելով այն, ինչ ունենք, գնահատելով և կարևորելով հայրենիքի յուրաքանչյուր կտոր։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակելու ենք լինել իրադարձությունների կենտրոնում, շարունակելու ենք կատարել մեզ վստահված աշխատանքը, որպեսզի դուք լինեք իրազեկ և պաշտպանված։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հեռուստադիտողներ, մաղթում ենք բոլորիդ արժանապատիվ, բարեկեցիկ, հաղթական ու երջանիկ բազում օրեր։ Թող 2024 թվականը լինի վերարժևորման, կարևորը անկարևորից տարանջատման, լավը վատից զատման ու ամենակարևորը նոր ձեռքբերումների ու փառահեղ հաղթանակների տարի։ Թող 2024 թվականը բերք ու բարիք բերի մեր բոլորի ընտանիքներին։ Շնորհավոր ամանոր և սրտ ծնունդ։